Չխախտելով ձևավորված ավանդույթը, նախ լուսանկարվում, հետո միայն անցնում է վիճակահանությանը։ Վիտալի Բալայանն այս անգամ ոչ միայն մրցապայքարի մասնակից է, այլև ստանում է մրցավարի պարտականությունները։ Եթե նախորդ մրցաշարերում պայքարում էին հիմնականում Մոսկովյան բուրգի կանոններով, ապա այս անգամ բիլիարդի առաջնությունն անցկացվում է Նևսկու բուրգ խաղաոճով, որն էլ իր բարդություններն ու հետաքրքրություններն ունի։ Այս խաղը Նևսկի բուրգը, որը կա, ավելի դինամիկ խաղ է, ավելի հետաքրքիր է։ Սա յուրահատուկ է դրանով, որ հնարավորություն է տալիս քո խփած վերցնես և ոնց ասած քո ուզած տեղից դնես, և նորեկների համար շատ մեծ հնարավորություն է ինչ-որ մրցանակային տեղ զբաղեցնելու համար։ Սերգեյի Ռոսիա ակումբի կողմից կազմակերպված բիլիարդի 5-րդ առաջնությանն է արդեն մասնակցում։ Հաջողություններ ունեցել է, մեկ անգամ գրավել է առաջին պատվավոր հորիզոնականը, երկու անգամ էլ 3-րդ մրցանակային հարթակը։ Հայաստանի բիլիարդի բաց առաջնությունում նույնպես մրցանակային տեղ է նվաճել, այս անգամ էլ հաղթանակի հույսով է պայքարում, բայց և չի թերագնահատում մրցակիցներին։ Բոլոր մասնակիցները շատ ուժեղ խաղացողներ են, շատ լուրջ զբաղվում են այս սպորտաձևով։ Ուզում եմ բոլորին շնորհավորեմ և շնորհակալություն հայտնեմ իհարկե բոլոր կազմակերպիչներին։ Այս անգամ մտածեցինք, որ միջազգային կանոններն այդ մացենք խաղի մեջ, և ես թողնեմ արդեն ժամանակ այդ կանոններն մացնելու համար։ Բիլիարդը ճարպկություն, դիպուկություն և հնարամտություն է պահանջում, ասում են մեր մարզիկները պարտավոր են տիրապետել բոլոր կանոններին ու նորպություններին, առավել եւս երբ Ռոսիա ակումբը նախատեսում է առաջիկայում կազմակերպել նաև Արցախի բիլիարդի բաց առաջնություն Հայաստանի Հանրապետությունում և Ռուսաստանի Դաշնությունում բնակող մեր հայրենակիցների մասնակցությամբ։ Լեռնային Ղարաբաղում շատ մեծ թիվ են կազմում արդեն բիլիարդի սպորտով զբաղողները, և կան մեր անտարբեր չեն, և կան շատ խաղացողներ, որոնց մեջ կա այդ գենետիկորեն տված այդ խաղային ընդունակությունը։ Չենք դուրս եկել հնելևոր մեծ մրցաշարների միջազգային, բայց ես հույսով եմ և շատ վստահ եմ, որ մեր խաղացողները շատ մեծ արդյունքների կհասնեն։ Իսկ ինչ վերաբերում է մեկնարկած առաջնությանը, ընդգրկվել են 48 հոգի, պայքարը սկսվել է 8-ի ընթախմբով, առաջատարները խաղը կշարունակեն կիսաեզրափակիչ ու եզրափակիչ փուլերում։ Лучшая восьмёрка будет вознаграждена. Լավագույն ութնյակը կպարգևատրվի տրվի։ Առաջին հորիզոնականի համար նախատեսել ենք $1,000 և գավաթ, երկրորդ հարթակի համար 700, երրորդ մրցանակային տեղի համար 500, իսկ չորրորդ տեղը զբաղեցնողը $300 կստանա։ 5-ից 8-րդ հարթակների տերերն էլ $100 կստանան։ Գումարած դրան պատվոգրեր նաև կի լավագույն սերիայի համար։ Գրամը կուպկի եկի լավուչը սերիա։ Թե 48 մասնակիցներից ով ինչ կնվաճի, պարզ կլինի քառորդ մրցապայքարի ավարտին։ Գենադի Երեմյան, Հայկ Բաբայան, օր։